նախագահը ակտի գործ այս կոմենդատավորին, դրանից հետո անդրադառնալով վիճակահանությանը, նշում է, որ վիճակահանությունը կատարվել է նրանով, որպեսզի կամայականություն այդ որոշումը կայացնելուց բացառվի։ Դա ձեզ բավարարող պատասխան չէ, դա մեզ բավարարող չէ, գիտեք ինչու, որովհետև օրենքով այդպիսի բան նախատեսված չի, իսկ Եվրոպական կոնվենցիան 6-րդ հոդվածի առաջին կետը նախատեսում է իթիվս այլ իրավունքների, որպեսզի անձի վերաբերյալ գործը քննող դատարանը լինի օրենքի հիման վրա ստեղծված։ Սա էր։ Դա հնարավորություն ինձ կներեք արդեն նախաբարկած կար, որ նրանք կանանավորին, ասում ենք կանանավորեցին ձեր մոտ, կա այդպիսի մտավախություն կամ անխազգացողություն, որ այսօր դա կարող լինի։ Ես ճիշտ ասած չէի ուզի այդ զգացողությունները հիմա ներկայացնել։ Արմեն, այսօր այն տեսեք, անցյալ անգամ կիսատ մնաց, իմ ելույթը մնաց կիսատ, որտև աշխատանքային ժամը ավարտվեց, հիմա ես իմ ելույթը պետք է շարունակեմ և հասցնեմ ավարտի, իմ ելույթի մեջ անդրադառնալու եմ նաև այն հանգամանքներին, որոնք որ այն ժամանակ, երբ որ առաջին անգամ վերաքննիչ դատարանը այս հարցը քննում էր, այդ հանգամանքները դեռ առկա չէին կամ դեռ մեզ համար հայտնի չէ։ Այսօր քննությունը կավարտվի, բողոքի և որոշում ըստեղության կկայացվի, թե ոչ։ Չի բացառված։ Բողոքի ասեմ, որ չի բացառված։ Կախված է լինելու մի շարք հանգամանքներից, նաև նայես, թե ինչ տևողությամբ ելույթ ունենա դատախազությունը, քանի դատախազ ելույթ ունենա, և նաև ինչ մանրամասնություններով դատարանը հետագայում կհետազոտի գործի նյութեր։ Բողոքից հետո չէ՞ միջնորդություններ են եկած։ Այո, ամենավերջում է դա։ Այստեղ այսպիսի բան կա, նայես թե դատարանը ոնց կսահմանի, մեր ելույթներից հետո կներկայացնենք այդ միջնորդությունները, կամ միգուցե դատարանը առաջարկի ուրիշ տարբերակ բոլոր ելույթներից հետո։ Դա արդեն այս պահին ասել չեմ կարող։ Շնորհակալություն։